միջազգային ասպարեզում կարող են իրենց լավ դրսևորել եւ արդյունքը լավ արդյունք իմ կարծիքով ակնհայտ լինել է։ Մեր մարզիկները սկսված 95 թվականից միջազգային բոլոր ասպարեզներում իրենց ցույցն են տվել։ Գորվարտանյանն ասեմ, որ ինքը աշխարհի չեմպիոն է։ Նրա սաներ այսօր վադրության Վարազդատ Միհրանյան, Արտակ Կարապետյան, Արտակ Քոչարյան, Վաչի Ավագյան, նրանք նույնպես աշխարհի չեմպիոններ են։ Այնպես որ մեր մարզիկները վատ համբավ չունեն աշխարհում։ Բազում առաջարկներ կան մարզիչների հարցով, որպեսզի մեր մարզիչները գնան այնտեղ մարզելու ֆուլ կոնտակտ պարատե։ Համենայն դեպս այսօրվա դրությամբ առաջարկները շատ-շատ են ու որոդեր մտածելու ժամանակ ունի։ Ամսի 17-ին կայացավ սիրողական լիգայի մրցումները Խուլ համրերի մշակույթի պալատում։ Այո, այսպիսի հարված, մեկ։ Հավիտիսյանի հարվածը հասավ նպատակին։ Մեկ միավոր գծման համար Դամենը մի քանի վայրկյան հետո կավարտվի Նորայր Ավետիսյան Արմեն Գևորգյան մրցավեճը եւ մենք կիմանանք թե այս զույգից ով է վաստակել հաղթողի կոչումը։ 63 կիլոգրամային Ավետ մրցապայքարը առաջին ռաունդները կարծես թե տեմպը այսպես բարձր չէ։ Պահ վիճակով էր անցնում, այո, վերջին ռաունդում մարզիկները երկուսն էլ անցել են ակտիվ պայքարի, որի դեպքում երկուստեք թույլ են տալիս հաղթումներ։ Այո, երկրորդ նոկդաունը։ Տեսնենք մրցավարների ոչիրը, բայց կարծում եմ կասկած չի հարություն Նորայր Ավետիսյանի հաղթանակը։ Այա դուք տեսնում եք ձեր էկրաններին կարատեի 2001 թվականի աշխարհի չեմպիոն Վաչի Ավագյանին։ Ահա Վաչի Ավագյանը գոհ է իր սանի աշխատանքից։ Մրցավարները փորձում են հաշվարկներ անել։ Քիչ հետո մեզ տեղյակը պահեն, թե ով որքան միավոր է վաստակել, ինչ որ պայքարը ասվում էր, որ Նորայր Ավետիսյանը չի հարկ Նորայր Ավետիսյանի հաղթանակը։ Ես մենք այժմ արդեն կարծես թե արդյունքները պատրաստ են։ Այո։ Սպասում են Նորայր Ավետիսյանը 63 կիլոգրամ քաշարկում 5 ռաունդների արդյունքում հաղթող է ճանաչվում առավելություն վերցնելով Արմեն Գևորգյանի նկատմամբ։ Եվ մրցանակը շնորում է Ռուսեր ռադիո
ընկերության նախագահը։